Մոշին հոյնավի խունդայ բու Wi-Fi, սալոնի կշոդու թոզա, համային բարոյի գուզաշտանա սարհատ, ինչ իրկատ կավոլար մետիատքի բեն ավոված չումորո ազգրանիցյան մեկ զարունա, հանգոմի դու բորիս վոդա բուրդան ազ ինչ իրկատ, բորիս էյուն պանջով ոյս չումոդա սկիտկա մեկնատ, թելիվոն հո դարույ եկրան։ Հապիտո ջիքի մետունում բկնում կոյքին ակադագի բոշայագոն ոդան, մագանասի ավ մեկատ ոտան կատի բալա բոլոն աշին բաճամ։ Սումի հարոմ ախուրդա մեգան սումի հավոտա բոյթ է, խոնագիով գշներ է պերին ազդիդա դա լոյթ է։ Фойсты голубазым кардести, редна кардести. Ма флагман ты да пешим Xiaomi, ма ранги шифу май да хелым ба капиши Xiaomi. Մուհիտի օրոմու իլհոմ բաշ, մունոցիբատ վամասլիատ հոյի կասբի, 14 սոատի խիզմադրասոնի դար յակ շաբոնարուս, սապտ վասիվատի օլի դար խուրսատի կուտողտարին, ժանր բեմահդուտ, ստուդիայի սապտի օվոզ այդիմ ռեկրծ դար խիզմատի շումով, մուվասալտար բորակամ հոյի պանսադույակ 06-06-19, վայո 48-16-66, այդիմ ռեկրծ զինայի ավալինի թու բա խուլայի էջոտ. Thank you.